Բարև ձեզ։ Այսօր ուզում եմ խոսել համակարգչային տոմոգրաֆիայի մասին, իսկ ավելի մանրամասն COVID թոքաբորբերի համակարգչային տոմոգրաֆիկ ախտորոշման մասին։ Ինչը այս պահին շատ ակտուալ, շատ արդեական հարց է իհարկե։ Ուզում եմ ասել, որ COVID թոքաբորբերը ի տարբերություն հասարակ բակտերիալ թոքաբորբերի ունեն մի մեծ առանձնահատկություն։ Եթե հասարակ բակտերիալ թոքաբորբերի դեպքում նախապատվությունը տրվում է ռենտգեն հետազոտության, այսինքն առաջնային օղակը, առաջնային հետազոտման մեթոդը միշտ հանդիսանում է ռենտգեն հետազոտությունը, COVID թոքաբորբերի ժամանակ նախապատվությունը տրվում է համակարգչային տոմոգրաֆիային։ Ինչու՞։ Որտեվ COVID թոքաբորբերի վաղ նախնական փուլում օջախները կարող են լինել եզակի շատ մանր, օրինակ 5-6 մմ-անոց օջախներ, եւ ոչ այդքան ինտենսիվ, այսինքն փափուկ օջախներ, եւ շատ հաճախ նման օջախները ռենտգեն հետազոտությամբ կարող են ուղակի բաց թողնվել եւ չախտորոշվի թոքաբորբը։ Այդ իսկ պատճառով ամբողջ աշխարհում, այդպես էլ Հայաստանում, COVID թոքաբորբերի ախտորոշման ժամանակ առաջնահերթ դերը տրվում է իհարկե համակարգչային տոմոգրաֆիային։ Եվ կարող ենք ասել, որ ժամանակակից համակարգչային տոմոգրաֆները, այդ թվում իհարկե նաև մեր համակարգչային տոմոգրաֆը, որը դեռ ժամանակակից է, սկանավորում է շատ թոքաբորբերը ըստ իրենց ռադիոլոգիական ընթացքի, ունեն 4 փուլ. նախնական կամ վաղ փուլը, պրոգրեսիայի փուլը, պիկի փուլը եւ ներծծման փուլը։ Եվ այս բոլոր փուլերը շատ հեշտությամբ մենք հսկում ենք համակարգչային տոմոգրաֆիայի միջոցով դինամիկ հետազոտությունների ընթացքում, հատկապես այն պացիենտների մոտ, որոնց մոտ որ թոքերի ախտահարման ծավալը եղել է մեծ, ընդգրկված է եղել թոքային հյուսվածքի բավականին մեծ տոկոս, եւ անհրաժեշտություն է լինում դինամիկ հսկողությունների անցկացվող դեղորայքային թերապիայի ֆոնի վրա։ Եվ այժմ, քանի որ հիվանդության պիկը արդեն անցել է եւ ունենք հիվանդության քանակի իհարկե նշանակալի նվազում, որը մենք զգում ենք ըստ մեր պացիենտների քանակի նվազման, փառք Աստծո, կարող եմ նշել, որ ունենում ենք բազմաթիվ պացիենտներ, որոնք հիմա գալիս են արդեն դինամիկ հսկողության տեսնելու համար, թե արդյոք որքան մնացորդային երևույթներ են մնացել թոքերում, եւ ուրախությամբ իհարկե կարող եմ փաստել, որ մեր պացիենտները, որոնք ունեին 30-50 եւ նույնիսկ ավելի տոկոս ախտահարված թոքային պարին, հիմա այժմ գալիս են կատե հետազոտության եւ տեսնում ենք գրեթե առողջ թոքային հյուսվածք, իհարկե շնորհիվ մեր արհեստավարժ բժիշկների, որոնք որ անցկացրել են դեղորայքային բուժումը։ Ամեն դեպքում մնացորդային երևույթները, ֆիբրոզ փոփոխությունները, այսինքն ասպիական փոփոխությունները թոքերում մինիմալ են, դեռ որքան որ հսկել ենք, որքան որ պացիենտներ ունեցել ենք դինամիկ հսկողությամբ, դեռ արդյունքը շատ դրական է, ունենք շատ դրական փոփոխություններ, ինչի համար իհարկե շատ ուրախ ենք։ Առողջ եղեք։